Տեղյակ եք, որ Փաշինյանը հույժ գաղտնի որոշմամբ շուրջ 3 միլիարդ դրամ է բաժանել իշխանականներին, նախարարներին մոտ 7 միլիոն դրամ, վարչապետին ու փոխվարչապետերին ավելի շատ, բայց ասում է, որ թոշակները բարձրացնենք, թոշակառուն չի իմանա ինչի վրա ծախսի ավել գումարը, արդար է արդյոք, դուք ծախսելու տեղ չունեք և ծախսելու ձևը չգիտեք։ Ոյ Աստված ջան, իրանք միլիոններն ինչի վրա են ծախսում, ցավը տանեմ, ինչի վրա են ծախսում։ Խիչի ուրեմն մենք հիմար ենք, իրանց տատը, իրանց 2 կոպեկ փող տված չկա այդ ղեկավարների տատը, բա մենք էլ ենք տատ ենք, պապ ենք, մեր թորներն էլ ենք ուզում 2 կոպեկ տանք, ինչ անեմ, ճիշտ չի։ Ոչ մի հատ ստեղանգրագետ մարդ չկա, թոշակառուն էլա դպրոց գնաց է, դա ասելու խոսք չի, որ ասենք թոշակառուն չի կարում ծախսի, խի չի կարում ծախսի, խի չի կարում, խի չի կարում, ահա խնդրեմ, ես դեղեր եմ առել Ազիջան, իմ թոշակը 37,000 դրամ է, ցավը տանեմ, այս դեղը արժի 5,500 դրամ, այն օրը մի դեղը առել եմ 6,000 դրամ, դե հաշվի, ցավը տանեմ, ես էլ բանում եմ, Շամախյանում եմ, անընդհատ գնում եմ գալի ու ամեն ինչը թանկ, Դիլիջանում ամեն ինչը թանկ, դե իմ հետի պիտի հաշվարկենք, գումարենք անենք, որ ես հաց եմ ուտում, ջուր եմ խմում, տամ հոգսերն եմ քաշում, ցավը տանեմ, ղեկավարի բան չպիտի, ոնց չի լրիվել անգրագետ մարդ չկա իմի, էդի սուտ բաներ է։ Տեղ չկա ծախսելու։ Միլիոններ էլ լինի ծախսելու ենք, այնքան հոգսում ենք։ Բայց թոշակը 36,000 է, որ ասենք երիկ չանա մարդկանց, մի մարդին երիկ չանա, որ ասենք 10,000-ով ինչ պետք է անի մարդը։ Ես այս տարի կոմունալը մի ամսով մեջ 70,000 փող եմ տվել։ Գազ չունեմ, կալոնկա չունեմ, հոսանքով եմ տականում, 70,000 դրամ փող եմ տվել։ Ամեն դեպքում թոշակառուն գիտի իր գումարն ինչի վրա ծախսի։ Իհարկե, գիտի, այդ ինքը չգիտի, որտև իրանը միլիոնները, մերը 10,000 դրամ։ Չէ, դա շատ մեծ սխալ է, ոնց է չգիտի։ Ամեն մարդ գիտի իր գումարը ոնց է ծախսում։ Եթե ես ձեզ հասկացա, նա ուզում է, որ խանութները շահույթ ունենան, որ իրան բյուջետային հարկերը ժամանակին վճարեն, բայց ես չեմ ուզում այդ խանութներից առևտուր անել, դա սխալ է, 100% սխալ է։ Ոնց դե չգիտի։ Ամեն առաջի հերթին թոշակառունները ամեն առաջի հերթին դեղերին են ծախսում, մեկ էլ կոմունալնի բաները ծախսերը անում, են մնացած արդեն մեկից պարտք են անում, հիմա էլ խանութից վերանում այդ պարտկանել, потому что կարտեչկեքով են բանը ստիպում տոշակը ստանան, ոնց դե չիմանա, իհարկե կիմանա։ Այսօր ես ինտերնետում տեսել եմ մի հատ մարդ, ասում է, ես հարևան ունեմ, ասում է, այդ մարդը, այդ հարևանը սպասում է օրվա վերջը գա, որ գնա խանութ տենա հաց է էժան կես գնով առնի, դա ասում է, չի իմանա այդ մարդը, որ ունենա այդ 10,000-ը, չի ունենա ծախսելու տեղ, գնում է, սպասում է օրվա վերջը չի առնում, միջև այդ հացը էժանանա նոր վերցնի, ես այդքան կարամ ասեմ, ճիշտ է, թե չէ, դա արդեն իմ եզրակացություն չէ, եզրակացությունը պետք է անեն ավելի խելացի մարդիկ։ Չէ, դա գիտի ինչ վրա ծախսում, իր սնունդի վրա ծախսում, մեծ մասն է թոշակառուն իր դեղերի վրա։ Ասում եմ թոշակառուն իրավունք չունի փողը ստանա, խիպը դե չստանա, դե ասա։ Ես եմ ու շոֆեր մարդ եմ, գնացի ճամփի մնացի, մեկին պետք է փող տաս, որ տանե։ Դե ասում չգիտի ինչի վրա ծախսի։ Ով չգիտի։ Թոշակառուն։ Խի չգիտի։ Թոշակառուն մարդ չգիտի, որ հաց ուտելու եւ այլն եւ այլն։